Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ զինված ուժերի գործող զինծառայողը արժանանում է Հայաստանի ազգային հերոսի կոչման։ Քիչ անց այստեղ մեր ժողովրդի հաղթական գոյապայքարը խորհրդանշող այս վայրում ազգային հերոսի կոչումը հավաստող հայրենիքի շքանշանը կհանձնեմ հայոց բանակի կապիտան Ռուբեն Սանամյանին, իսկ վաղը նա սովորականի նման ծառայությունը կշարունակի իր զորամասում։ Հենց սրանում է այսօրվա իրադարձության ամենակարևոր առանձնահատկությունը։ Մեր պատմության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիրների մեծ մասը պարգևատրվել են հետմահու։ Ազատամարտի զինված ուժերի հետ առնչություն ունեցող մեր բոլոր ազգային հերոսները պարգևատրվել են հետմահու և պատմության մեջ առաջին անգամն է, երբ Հայաստանի ազգային հերոս զինվորականը սպան իր շքանշանը ստանալու է անձամբ։ Եվ ուրեմն, ինչի մասին է այս իրադարձությունը։ Այս իրադարձությունը վկայությունն է այն բանի, որ մեր ազատամարտի հերոսների Մոնթե Մելքոնյանի, Թաթուլ Կրպեյանի, Մովսես Գորգիսյանի, Ջիվան Աբրահամյանի, Յուրա Պողոսյանի, Վազգեն Սարգսյանի գործը կենդանի է։ Այն ոչ միայն պատմություն է, այլև այսօրվա և վաղվա չընդհատվող իրադարձություն, կոնկրետ գործող անձանցով, օրով, ժամով, տեղով։ Այսօրվա մեր պարգևատրվածները և այսօրվա մեր ազգային հերոսը մեր լեգենդար հերոսների մարմնացումն են, նրանց ֆիզիկական ներկայությունը մեր այսօրվա կյանքում։ Արդեն երկար տարիներ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը զարգացնում էր այն թեզը, թե Հայաստանի և Արցախի դեմ պատերազմ չսկսելը արդեն իսկ Բաքվի կողմից արվող չափազանց մեծ զիջում է ոչ միայն Արցախին ու Հայաստանին, այլև միջազգային հանրության ընդհանրապես, որովհետև ըստ նրանց կառուցած տրամաբանության վերջին տարիներին Ադրբեջանի բանակը հասել էր մարտունակության այնպիսի մակարդակի, որ ի վիճակի է շատ արագ ընդհուպ 24 ժամում լուծել Ղարաբաղի հարցը։ Սրա հիման վրա երկար տարիներ ձևավորվում և մատուցվում էր մի խոսույթ, թե Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորումը հնարավոր է միայն հայկական կողմի միակողմանի զիջումների հիման վրա։ Հուլիսյան հաղթական մարտերը ջախջախեցին արդեն շուրջ 10 տարի Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից կառուցված խոսույթը, ապացուցելով, որ Ղարաբաղի հարցը չունի ռազմական լուծում և Ադրբեջանը պիտի անխուսափելիորեն որդեգրի կառուցողական մոտեցումներ։ Արդյունք երկրորդ, մեր կառավարությունը արդեն ավելի քան 2 տարի միջազգային հանրության և Ադրբեջանի ղեկավարության այդ շփումներում, ինչպես նաև հրապարակային հայտարարություններում ընդգծել է Հայաստանի հետ ուժի, սպառնալիքների, հարկադրանքի լեզվով խոսելու որոշ սուբյեկտների անհեռանկարայնությունը։ Մենք հստակ ասել ենք, որ որևէ մեկին թույլ չենք տա նման տոնայնությամբ կամ ակնարկներով խոսել մեզ հետ, և այդպես վարվելու փորձ անողները դառնորեն կզղճան։ Շատերը գուցե չգիտեն, գուցե ուշադրություն չեն դարձրել, բայց հուլիսյան հաղթական մարտերի ընթացքում արձանագրվել է բացառիկ մի իրավիճակ, երբ մարտական գործողությունների ընթացքում սահմանապահ մարտական դիրքերում մենք ոչ մի զոհ չենք ունեցել։ Ունեցել ենք միայն մեկ թեթև վիրավոր, այն դեպքում, երբ այժմ արդեն հարահարճակ անվաղ դիրքը և հարակից բոլոր դիրքերը եղել են ամենածանր հրետակոծությունների, հատուկ պատրաստությամբ հատուկ ջոկատայինների զանգվածային հարցակումների թիրախում։ Հուլիսյան հաղթական մարտերը ի ցույց դրեցին սեփական անվտանգության մարտահրավերները ինքնուրույն լուծելու Հայաստանի ընդունակությունը։
Capitan Ruben Sanamiane, hairenicii Paștmanuțeanu, am vătan cuțean apahovman gorțun, țuțabelele, pața ricariuțiun, azdurațuțiun, iefhizahuțiun. Capitan Sanamiane, hemtoren recavarele, hadun hetacuzacan vijoțarul nerile ca nasnov, cam de anznacazme, anznacan orinacov, hajalelelor, zința raiovnerin, aracadrelov, anhatacan hântijner, cazmacherpelov, anvah, martacan dirchiuvuțean, pacaracorti, bazmachi greovneri ca sețume, nerachentani ujin, sparazinuțean, nu razmacan tehnica, inhastenelov, zgalicorusner. Thank you.